Բարև ձեզ, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախ առաջին անգամ եմ վերափոխված սենյակում եւ թույլ տվեք շնորհավորել եւ գոհունակություն արտահայտել, որովհետեւ վիզուալ շատ կարեւոր է, որ մեր քաղաքացիները հաճույքով դիտեն մեր նիստերը եւ այն շատ կարեւոր տեղեկատվությունը, որ մենք փոխանցում ենք, հասանելի լինի։ Ես ուզում եմ նշել, որ 2026 թվականի բյուջեն առողջապահության համար պատմական բյուջե է եւ ես իսկապես շատ մեծ ուրախությամբ եւ հպարտությամբ եմ այսօր ներկայացնում, որ մեր կառավարությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր նախընտրական հիմնական խոստումներից մեկը, որը տեղ է գտել կառավարության ծրագրի մեջ, ըստ էության իրացման ֆինանսական հատվածի առաջին հաստատումը իրականացրել է։ Ես իհարկե սիրով կպատասխանեմ ձեր բոլորի հարցերին, նաև հասկանալով, որ առաջիկայում օրենքի շրջանակներում մենք ունենալու ենք միասին դեռ քննարկումներ, տեղեկացնեմ ձեզ, որ առողջության համընդհանուր ապահովագրության մասին փաթեթը, ինչպես պարոն Հովհաննիսյանը ասեց, վերջնական որոշումների եւ նաեւ այսօրվա հաստատվելիք բյուջեի շրջանակներում վերջին շտկումների փուլտնվում եւ առաջիկա օրերին մենք այն կուղարկենք արդեն կառավարության դիտարկմանը եւ այո, մեր նպատակն է, որ մենք մինչեւ տարվա վերջ արդեն օրենքը ընդունենք, որպիսի հաջորդիվ 2026 թվականից արդեն կարողանանք առաջին մեկնարկային փուլը սկսենք։ Եվ այսպիսով, հարգելի գործընկերներ, առողջապահության նախարարության 2026 թվականի բյուջեն կազմում է 210 միլիարդ դրամ։ Հավելյալ 9.1 միլիարդ դրամ որպես բյուջեի առաջնահերթություն նաև ունենք հատված հավելվածներում։ Պետք է նշեմ, որ բյուջեի կառուցվածքի մասով ինձ լրիվ հասկանալի է ձեր այսպես հարցերը, որովհետև դեռ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ էլ մենք աշխատում ենք մեր ֆինանսների նախարարության գործընկերների հետ բյուջետային տողերի ուրեմն վերափոխման եւ առողջության ապահովագրության հատվածի եւ մյուս բյուջետային տողերի միջև բաշխվածության մասով այստեղ իհարկե ես այսօր կներկայացնեմ այն հիմնական թեզերը, որոնք արդեն իսկ համաձայնեցված են եւ օրենքի վերջնական նախագծում տեղ են գտել եւ ուրեմն հաջորդիվ էլ մենք բոլորս հասկանում ենք, որ թե վիճակագրական տվյալների եւ թե փաստացի ներառված քաղաքացիների թվից կախված արդեն որոշակի տողերի միջև փոփոխություններ իրականացվելու են։ Հենց սկզբից նշեմ, որ բոլոր այն տեղերում, որտեղ տեսնում եք նվազեցումներ, այսինքն մեր ծրագրերի մեջ նվազեցումներ թե բյուջետային մասով, թե արդյունքային ցուցանիշների մասով, պետք է դիտարկենք, որ այդ հատվածներում վերանայվել է եւ պոտենցիալ շահառուների թիվը տարվել է արդեն ապահովագրության ծրագրի շրջանակներում է հաշվարկված եւ ըստ էության դրանով է պայմանավորված, թե Տիկին Բադալյանի նշած ուրեմն տողերը եւ թե այլ վստահ եմ մանրամասն նայելուց տեսել եք։